Ձեր ինչպես որ ասացի այդ տերևները նաև հայ եկեղեցին է, որ պահում է դարետար մեր հայոց ազգին, իր կերպարին, համոզմունքին, դիմակցին, հավասարին, բայց երբ միևնույն ժամանակ այստեղ մենք ունենք ազգային մտածողության մի կարևոր կետ, այն է թե, երբ որ Մարանեխի հատիկի մասին ենք խոսում, Մարանեխի հատիկ են նաև այն մարդիկ, ովքեր իրենց կյանքի գնով կարողացել են ապրեսնել մի ողջ ազգային մտածողություն, մի ողջ ազգային տեսակ. Մեր հայոց պատմությունը լի է նման տեսակներով, ովքեր ընկան, բայց երբեք չմահացան. Մենք անվանում ենք նրանց նահատակներ. Նահատակությունը քայլ է, որ մարդը գիտակցաբար է գնում, իմանալով, որ պիտի մահանա, բայց իմանալով, թե ինչի համար է մահանում. Եվ այդպես այս գաղափարը գալիս է նաև մեզ հորեսելու մեկ այլ գաղափար, որ արժի ապրել նրա համար, ինչի համար արժի ապրել, մեռնել և մեռնել նրա համար, ինչի համար արժի ապրել. Վարդանանցից սկսած մեր հայոց պատմությունը, որպես քրիստոնյա հայերի պատմություն, մի շաղախվել է հայոց լյուծածունների արյունով. Գալով, հասնելով մինչև հազանար մեկ տիպ, մշով, առաքելով, բաց և դարձյալ մեր հայրենիք, մահ իմացյալ սկզբունքով պայքարի ենք. Նրանցից ոչ ոք չկար, անցել է 100-ից ավել տարին, բայց նրանց գործը մինչև այսօր, այս փոքրիկ բանուկները, որ բարձրանում են խորանի վրա, այդ հիշատակությամբ են բարձրանում, Անդրանիկ ասելով են բարձրանում. Եվ հասկանում ենք մի կարևոր ճշմարտություն, երբ ազգը միավորվում է գաղափարի շուրջ, ունենալով իր գլուխ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին, և իր ազգային ոգին ապրեսնում է այս հավերժական գաղափարի մեջ անպարտ է լինում. Մշո առաքելոց վանքին ընդամենը 50 պայքարով հայրենիներ են, որոնց հետ կար նաև մեր հայրենիներից, որոնց ընդհանուր թիվը գալիս կազմում էր 140 հոգի. 140 հոգին պայքարում էին 4000-ի ավել թուրքական զորքին։ Երբ որ վախվողության ոգով մոտենային իրենք, ինչպես որ այսօր Մարանեխի հատիկի առաքի պատմության մեջ անմիջապես հաջորդում է ծովի խաղացումը, որտեղ Տեր ասում է, մի վախեցիր, այս մի վախեցիրը հնչել է նաև իրենց կյանքում, իրենց ժամանակներում, որովհետև առաջին հայացքից իրենք պետք է խուճապի մարդում էին, պարտությունը թևած իրենց հոգում և հասկանային, որ այլևս վերջ։ Բայց այստեղ ծագում է հույսի Աստված, որ գալիս է յուրաքանչյուրին ասելով, դու մենակ չես։ Մեր Աստված երբեք մեզ մենակ չի թողի։ Եվ այս պահը, ինչպես որ Տիրայրը նկարագրեց, Մշո առաքելոց վանք, մեր հայոց արձան, մեր դատիվանք, երբ որ շրջապակված ես լինում, բայց երբ որ դու գիտես, քո հայոց հողի վրա ես, քո հայ եկեղեցու մեջ ես, այլևս որևէ դժվարություն, որևէ վտանգ քեզ համար սպառնալիս չի կարող լինել, որովհետև կարևորը առաջնային է, երբ որ շեշտադրությունը լինում է, մնացածը դառնում է մեր կյանքում երկրորդական։ Եվ դրա համար 365 օր վա համար հնչում է Աստվածաշնչից յուրաքանչյուրից համար, մի վախեցիր, որովհետև վախը ամեն բան մեր կյանքում կիսատ է թողնում,
Բախենում ենք սիրել, բախենում ենք ապրել, բախենում ենք գործել, բախենում ենք պայքարել։ Եվ այդպես բախով ապրելու արդյունքում մենք ունենում ենք ոչինչ։ Իսկ Տերը մեզ միշտ գալիս է ասելու՝ մի բախեցիր։ Մեր ամբողջ կյանքը պայքար է, սիրելիները, մեր ամբողջ կյանքը։ Դուք այսօր նաև պայքարով եք եկել կանգնել այստեղ։ Մի փոքր ֆիզիկական պայքար եք գալիս որ այս օդին դիմանալ։ Մանուկը ծննդյան վայրկյանից պայքարով լույս աշխարհ է գալիս, պայքարով ապրում, սովորում, մեծանում, ընտանիք կազմում, և վերջը վերջո մարդը պայքարով է այս աշխարհից։ Եվ այս պատմությունը, որպեսզի լավ հասկանանք մանանակի հատիկի ոգու և մի վախեցիրի, մի լավ պատմություն կա։ Երբ թագավորի տղան գնում է մի հեռավոր գյուղ, լսելով, որ այդտեղ ուժեղ գրվող տղաներ կան, գնում է տեսնում, բոլորը հավաքված են, դիմավորում են, բայց ընթացքում սկսում են փախչել։ Թագավորի տղան ասում է, ինչու են փախչում, ինչ եղավ։ Պատասխանում են, թե այդ լեռների մեջ մի վիշապ կա, որ ամեն անգամ գալիս է և մեր ուժեղ տղաները գնում են պայքարելու, այդ միշտ պարտվում են։ Թագավորի տղա լինելով ինքը չի հանձնում, ասում սուրս տվեք, ես կգնամ պայքարի, որովհետև ես թագավորի տղան եմ։ Եվ ընդառաջ է գնում այդ վիշապին, որքան մոտենում է վիշապին, վիշապը փոքրանում, որքան մոտենում է ավելի է փոքրանում։ Երբ որ հասում է սուրը դնում այդ վիշապի, ուզին հարց է տալիս, ինչ է քո անունը, եւ պատասխանը լինում, իմ անունը Վախ։ Մենք այդ ձևով մեր ամբողջ կյանքի ընթացքում ամեն ինչ շատ մեծ, շատ դժվար, անհասկանալի ենք հասկացել։ Դրա համար միշտ կորուստյան ենք մատնել այն արժեքները, որոնք միշտ պետք է ապրել։ Մենք այսօր վիրավոր ենք և հոգով, և մտքով, և ֆիզիկապես։ Մենք հայոց Արցախի մեջ այսօր հնարավորություն չունենք աղոթելու։ Եթե մեկը այսօր կոշմանեց եկեղեցի գա, բայց պետք է հիշի, որ այն եկեղեցիները կարոտ են, որ մի հատ այդ դուռը բացեին, որ այդ եկեղեցի հուպատերի մեջ հայկական աղոթք են չէ։ Ինչ եղավ մեր ազգային մտքին, ոգում։ Միթե ազգանիքի ժամանակները ավելի լավն էին, ավելի լավ պայմաններ կային, իհարկե ոչ, բացեք հերթեք պատմության էջը, ավելի ծանր, ավելի դժվար, ավելի թշվառ, բայց պայքարը երբեք Աստված այդ ճանապարհին մարդու մենակ չի թողնում, որովհետև մենք պայքարում ենք բարու համար, ճշմարտության համար։ Մենք ցավեցնելու, դժբախտացնելու համար չենք պայքարում, և այս պայքարը միմիայն պետք է կսակվի հաղթանակով։ Եվ կուզենալ մի կարևոր բան էլ այդ կյանքում հիշենք այս ճանապարհին, մեր հզոր տղաների ոգին ապրեցնելու համար, նշանակելով բանկը թողնելի մեզ համար դիպար պայքարի, մտքի թրիչքի, անկոտրում կամքի, որ այս աղետանը հասել է մեզ, և այս աղետանը մեզ ամեն օր պիտի պատմի, ամեն օր այս աղետանին տեսնեք, այդ պատմությունը պիտի գա յուրաքանչյուրիշ պատմելու, և ասելու մի վախեցի այլ պայքարի։ Եվ այս աղետարանը չպիտի լինել այս եկեղեցու մեջ, այլ պետք է լինել այն եկեղեցու մեջ, որի համար նվիրաբերվել է այս աղետարանը։ Ուզենամ, որ այս ամենը երբևէ չմոռանա, չկա ապագա առանց անցյալի գիտակցության։ Մենք մեր անցյալը պետք է լավ իմանանք, և հասկանանք, որ Աստված մեր պատմության մեջ երբեք մեզ մենակ չի թողնի։ Ապրեսրել է Աստված մեր նրախտավայր ծայրենիքը, և շարունակում է ապրեսրել։ Մենք էլ եկեք ընդունենք այս կյանքի դժվարությունը,
ein mi paha Jesu Christos hoknet ev khatch ufit vaide ima men khalumen mer hayo tarki gogotha bats eke kush gtnen vera gtnen men amur karchen mer hayo tekeret mer hayo matatsovutyan azgayin matatsovutyan darnan mi bronz provete miasakantsyan meche akhtanak Եվ այս ողոքային ճանապարհը միասին քայլեն, իրար սիրելով, իրար հարգելով, հոգատար լինելով մեկս մյուսի նկատմամբ, մեր արծաթի քույր եղբայրների նկատմամբ, որպեսզի սերը բնակվի մեր մեջ, խաղաղությունը բնակվի մեր մեջ, որպեսզի շուտ հասնեն Գողգոթա, որպեսզի շուտ հասնի հայոց ազգի հարությունը, ամեն։ Աստված օգնական Հայսուրբ ջան, եւ քեզ եւ մեր ամբողջ բոլոր միաբաններին, Աստված օգնական ամեն պահ, ամեն։